Ալո, Հասմիկ, սպասի, երկաթի պիտի գտնեմ։ Հասմիկ, լսվում ա։ Մամ, արի հեռախոսդ փոխենք, էլի։ Իմ հեռախոսը նորմալ աշխատում ա։ Մամ, ոչ էկրանն ա աշխատում, համ էլ որ զանգում ես, մեզ չես լսում։ Ես կարևոր իմ ասելիքը ասեմ, քեզ լսեմ, ինչ անենք։ Ես իմ ասելիքը ասում եմ, անում եք, հերիք ա։ Մամ, մտի ստեղ, հենց հիմա քեզ հեռախոս ենք առնում։ Այ մարդ, ինչ եմ անում, էսի մենք Բանգլադեշ ենք, դրա համար նորմալ չի աշխատում։ Ինքը մենք Բանգլադեշից դուրս նորմալ ինքը բռնում է էկրաններ, բան, ստեից ա։ Մամ, էս ինչ վառածի հոտ ա գալի։ Ցանց ա, ինքը մի հիմնականում ստեղ ծուխել ա հելում, այսօր չհելավ։ Մամ, հենց հիմա քեզ հեռախոս ընտրի։ Մամ, քեզ ուզում եմ Dyson էլ առնեմ։ Ի, հերիք ա ծախսվես, ինչ ա եղել իմ ֆենին։ Մամա, դու ֆեն չունես, լուսամուտը բացում կանգնում ես դեմս, սկվազնյակը մազերդ չորացնում ա։ Բայց նա ինչ լոկոններ ա կարում անի։ Dyson-ը կարում անի։ Հա, կարում ա, մամ։ Լավ, դե Dyson-ը չես ուզում, ես էլ ինձ PlayStation կառնեմ, կակրես հետդ ասած խաղ են նվեր տալի։ Dyson-ի հետ էլ էսի են տալիս, արի, արի։ Մի քիչ մեջքը ցավում ա այդ սկվազնյակից, արի վերցնենք всё-таки։ Հեն, ինչ վատ են էս պլանշետները, Մամ, գույներով։ սրանք մանկական պլանշետներ ա, քեզ հեռախոս վերցրա։ Ես պրոստը ուզում էի էս գունային լիներ։ Չկա, հա, սենց չխոլներով, բայց iPhone, սենց չխոլներ կա։ Այ քեզ, Բանգլադեշի այ քեզ խանութում ենք։ Այ, Հասմիկ, այ Էսի։